առաջի անգամ դարձավ նման մի քանի անգամ, բայց նպատակ է, որ մենք Աստծո խոսքը կարողանանք լսել, ինչի համար, որտեղ մենք բոլորս ծնվել եկել ենք այս աշխարհ, այս աշխարհում ապրել ենք, եւ ամեն մեկիս կյանքը մենք մեր ձևով դրսևորել ենք, մտածել ենք, որ ես ամենաճիշտը ես եմ ապրում, բայց նայում ենք մարդու կյանքում լինում է, հասնում է մի դժվարության, հիվանդության, մի շատ էլ ինչերի, այն ոնց որ մենք նախատեսում ենք, մեր կյանքը դենց չի դրսևորվում։ Մեր ուզած ձևով չի ընթանում։ Լինում են դժվարություններ, փորձություններ, հիվանդություններ, մարդկա կաղա բան կան գնում, վերջը, նայած ով ինչ ճանապարհով է։ Բայց մենք ամենքս ես մտածում եմ, որ շատ ենք մտածում, լավ, մենք ծնվել եկել ենք աշխարհ, մեր կյանքը սենց է։ Կարող ենք պատասխանները չգտնենք։ Մարդու հոգու աշխարհը միշտ դատարկ է։ Օրինակ, ես հիշում եմ, որ ես Հիսուսին չէի հանդիպել, պես երիտասարդ երազանքի ավտո ունենայի, ես ունենայի, այն ինչ որ երազում եմ, որ հասնում եմ, սրանով երկու շաբաթ ուրախանում ես, հետո նայում ես, սրա նույն դատարկություն։ Հետի մեր հոգու աշխարհը միշտ կա։ Դրա համար ինչ ուզում ես, այս երկրի վրա ունեցիր, այդ քո հոգու ծարավը, դա չի կարող ես։ Եվ ես մտածում եմ, լավ, ասենք ավտո էլ ունեցա, այս էլ ունեցա, վերջ ինչ որ, ախի այն ներսը դատարկ է, Եվ հետո երբ որ եղավ իմ կյանքում, իմ մաման հավատքի մեջ էր, արդեն գնում էր, ու շատ էր խոսում, ես դեռ չէի լսում, երիտասարդ էի, մտածում եմ կյանքը արդարում է, բայց եկավ ժամանակ, որ ես հասկացա, որ Աստված գործ էր անում, ինքը ապացուցեց, որ ինքը կա։ Դե, ասենք, ինչևէ, ես էլ էի հավատում, որ կա, ասեմ, էլի, բայց ոնց որ դες մի օտար բան, իմ կյանքից հեռու ինքը մի անձնավորություն, այն հետ գործ չունի։ Բայց ուրիշ է, որ ես հասկացա ինքը կա, ինքը ինձ հետևում է և ուզում է, որ ինձ փրկի։ Մաման շատ էր խոսում, և ինչն էր հետաքրքիր, որ խոսում էր, հետո գալիս ասում էր, «Կգաս, քեզ տանեմ պաշտամունքի», ոնց է, որ դուք եթե եք, սենց չէ։ Իմ համար ասում է, հա, կգամ։ Բայց հետաքրքիր է, հենց այդ օրը գալիս էր, ոնց որ ինձ վերցնեի գլխի վրա շուռ տալ։ Հենց մաման գալիս էր, որ ասում էր, «Արի գնանք», ես դες չարանում էի, ասում է, «Չեմ գնաց, գնա»։ Իմ մերս նես տխուր գնում էր, ես էլ մաման ասում եմ, «Դες չի տեսնում»։ Պատկերացրեք, երևի մի ամիս, երկու ամիս։ Ես ասում եմ, «Կգամ», ու կագրած էլի երկու շաբթի օր, մեր նորերի պաշտպան, ես Վերջ անցավ մոտավոր երկու ամիս, էլի մաման ասում, «Կգամ»։ Մաման ախպորս հետ եկան կաննա։ Ես նորից այդ մի չարություն վրես իջավ, ասի, «Չեմ գալիս, գնացեք»։ Ես իմ հոգու աշխարհում պարզ մի ձայն լսեցի, ոնց որ մեկը ինձ հետ խոսում։ Ես տեսա իմ և իմ մոր արանքը մեծ մի հատ անդունդ էր, որ ես էս կողմն եմ տանում, իմ մերս ու ախպերս էն կողմն են։ Եվ այդ ձայնը ինձ պարզ սենց ասեց, «Եթե դու այսօր չգնաս, դու հավիտյան կմնաս էստեղ»։ Ես ինձ բան էր ասում։ Ասի, «Դուք գնացեք»։ Իրանք գնացին, ես շուտ փոխվա ու վազելով իրանցից շուտ գնացի, ես դուռը բացի, տեսա, ես արդեն նստած։ Ու դες մնաց։ Եվ ես հանդիպեցի իրոք Քրիստոսին։ Ինքը իմ կյանքը փոխեց։ Այն դատարկությունը իմ հոգու աշխարհում կար, ինքը լուծեց։ Այս այսօր կարող է, ես իմ միջև չունեմ, բայց իմ հոգու աշխարհը այդ խաղաղությունը կա։ Դրա համար Աստված ուզում է, որ ձեր կյանքում էլ ինքը հայտնվի, որ դուք իր հետ հանդիպում ունենաք, երբ որ մարդը իրոք Քրիստոսի հետ հանդիպում ունենում, տեղի ունենում կյանքի փոփոխում։ քո կյանքը սկսում է փոխվել։ Այդ դատարկությունը, այդ մենակությունը անցնում է։ Դու տեսնում ես, որ կա մեկը, որ քո համար հոգ անում, քո համար մտածում է։ Կա մեկը, որ դու կարող ես իրան ապավինել, վստահել, խնդրել քո աղոթքի մեկը պատասխան։ Ես օրինակ, որ հիշում եմ, որ պետք է առաջին անգամ լսեցի, որ Աստծուց ինչ-որ խնդրես, եւ պիտի ծնկի գաս նոր աղոթք անես, պիտի ես իմ համար մի հատ մինչև սենց ասեմ, ես դրա տան դուռը փակի, դուռը մարդ ոչ մեկ ինձ չտեսնի, որ ես մտած։ Հիմա գնացել եմ, կանգնել եմ, ուզում եմ ծնկի գամ, աղոթք անեմ, մի ձայն ասում է, դու ժայռ տղա ես, ամոթ չի ծնկի գաս։ Սենց կիսատ ծնկած նորից ելնում կանգնել եմ, բա ասում եմ, ամոթ է։ Այս մի ուրիշ ձայն, ոնց որ ասում է, չէ՞ որ դու Աստծո առաջ ես կանգնել։ Ասում եմ, հա, ճիշտ է։ Նորից եմ ուզում ծնկի գամ, այդ նորից միտքը ասում է, քո ընկերները իմանան ինչ։ Նորից եմ ոտերս լզում, բայց այդ միտքը ասում է, բայց դու Աստծուց հետ, Աստծուց ես ուզում բան։ Պատկերացրեք, մի 5 րոպե ես չեմ կարողացել ծնկի գամ, սենց կիսատ նորից նստել եմ, կիսատ վերջ ես ծնկի եկա, իմ կյանքում առաջի աղոթքը։ Պիտի ամեն մեկին ես կարող մեկին մի հարց լիշտ, մեկին մի քիչ դժվար է, բայց իմ ասածը, որ ձեր սիրտը կարող է բացել, կամ քեզ աղոթքը, եւ հարցը բառերի մեջ չէ, ով հարցով կաս։ Դու կարող ես գիտեք կանգնած լինես, բայց ասես ես քո կարիք ու դա գա քո հոգու եւ Աստված քո աղոթքին պատասխան։ Համար տեսեք, մենք ունենք հոգի։ Աստված որ մարդուն ստեղծել է, եթե Աստվածաշունչ մատյանում, հա, Եդեմական պարտեզում, որ մարդուն ստեղծեց, մարդը ամենաբարդ ստեղծագործությունը Աստծո։ Երկինք, երկիր, տիեզերք, ինքը արարել է խոսքով, ամեն բան խոսքով արել։ Կենդանական աշխարհը, ձկները, թռչունները, բոլոր կենդանները խոսքով ասեց, դա եղավ։ Բայց մարդու համար գրված է, մեր ձեռքերով անձից չի եղել։ Եվ ասում մեր բերնի մեջ, ռնգուկների մեջ շունչ գցեց եւ մարդը կենդանի հոգի դառնաց։ Այսինքն, ասում է, Աստված մարդուն ստեղծեց իր նմանով, իր պատկերով։ Եվ մարդը, պատկերացրեք, ոնց որ դու նա որ ստեղծեց, մարդը ելավ խոսեց, իր արարիչի հետ խոսում էր, դա Աստծո ամենաբարձր ստեղծագործությունը։ Եվ Աստված ուրախանում էր։ Գրված ամեն իրիկվա զո ատենը Տերը իջնում էր, մարդու հետ խոսում էր։ Եվ մարդը, մարդուն մի պատվիրան որ չարի բարի գիտության ծառից չուտել։ Բայց մարդը գնաց ինձ այդ ծառի պտղից ինքը կերավ։ Երբ որ կերավ, տեսեք, հոգևոր մահ տեղի ունեցավ։ Մարդը իր հոգին մահացավ, դադարեց Աստծո հետ հաղորդ լինելուց, եւ մարդը սկսեց ապրել իր ուզած ձևը։ Դա համար մենք նայում ենք առաջին աշխարհը, մինչև ջրհեղեղը, ասում է, մարդկանց բոլոր սրտի խորհուրդները չար։ Եվ Աստված առաջի աշխարհը ջրհեղեղով կործանեց։ Բայց որ կործանեց, մեկը մարդու ներսի չարությունը չկործանեց։ Դա էլի մարդու մեջ մնաց, բոլորիս մեջ կա։ Եվ Աստծո նպատակը, որ մարդը կորսված չմնա։ Եվ տեսեք, ես մի համար Սուրբ Գրքից, որ ասում է, քանզի մենք անշուշտ պիտի մեռնենք ու գետինը թափված ջրի կնմանենք, որ մեկ մնալ մեկտեղ չի համարվում։ Աստված մարդու հոգին չի առնում, հապա միջոցներ կհնարի, որպեսզի աքսորված, իրանից աքսորված չմնա։ Աստված մարդու հոգին չի առնում, որ կորսված չմնա։ Մենք կարող է չհասկանանք ինչ բան է հավիտենական կորուստ, բայց Աստված շատ լավ գիտի։ Եվ ասում է, Աստված միջոցներ է փնտրում, որ մարդը իրանից հեռու չմնա, ունենա այդ փրկությունը։ Միջոցը եղավ իր որդին Հիսուս Քրիստոսը, որ եկաւ, ծնվաւ այս աշխարհում։ Ինքը ծնվաւ Կոյս Մարիամից, մեծացաւ այս երկրի վրա, որպես կատարյալ մարդ եղաւ։ Եւ իր ծառայությունը միսիան արեց, եւ երբ որ Քրիստոսը, դուք շատեր կինոն եք տեսած կլինեք, որ Հիսուսը խաչվաւ, այդ տառապանքները, այդ ծեծ ու ջարդը, փշե պսակը դրեցին իրար, բայց դա բոլորը ինքը արեց մեր համար, մեր մեղքերի, իմ մեղքի պատիժը ինքը կրեց խաչի վրա, որպեսզի մենք տեսնենք մեր մեղքերը ինչ-որ դաժան են, երբ որ մենք ասում ենք բոլոր աշխարհինը վերցրեց, արևելի տենց է, բայց մենակ իմ մեղքի պատիժը մեկը պիտի Հիսուսը գար նույն տառապանքը կրեր, որպեսզի մենք տեսնենք մարդը առանց Աստծո ուր է հասել։ Համար Քրիստոսը իր գինը վճարեց խաչի վրա, ինքը այդ տառապանքը կրեց, այդ ամառականքը կրեց, իրան զինվորները ծաղրում էին, թքում էին, բայց Հիսուսը ինքը, տեսեք, ինքը Աստծո որդի էր, ինքը կարողություն ուներ, իր բերանից մի հատ խոսք ելներ, որ ասեր՝ մեռեք, կմեռնեք։ Բայց ինքը այդ կարողություն ուներ, ինքը մի հատ ինչ էր։ Դա դե երևում է Քրիստոսի մեծություն, որ ինքը կարող էր ամեն բան անել։ Որ ասում են, եթե կարող ես հիմա խաչից իջի, պիտի անեք մեղքը։ Ոչ, ինքը գիտեր, որ իջնել մեր փրկության հարցը չի լուծում։ Դրա համար նա ամբողջ այդ տառապանքը կրեց, որպեսզի այսօր ինձ եւ քեզ ունենա։ Համար Աստված միջոց է, եւ այդ միջոցը եղավ իր որդին Հիսուս Քրիստոս։ Համար երբ որ Քրիստոսը գինը վճարեց, ինքը վերջում ասեց. ամեն բան կատարվեց։ Փրկության հարցը Քրիստոսը խաչի վրա լուծեց, որ այսօր, որտեղ մենք շատ մեղքեր ունենք, մեր մեղքի գինը ես չեմ կարող։ Դա վճարեց խաչի վրա Հիսուս Քրիստոս։ Եվ երբ որ մենք հավատում ենք, որ Քրիստոսը իր մեղքը վերցրել է իր վրա, գինը վճարել է, այստեղ դու ունենում ես փրկություն։ Քո կյանքը փոխվում է, երբ դու սկսում ես ինչ որ Հիսուսին մոտիկանալ իրան։ Այն մարդը, որ իրոք հանդիպում է Քրիստոսին, դա կարող է առաջին անգամից էլ, դե կամ մի քանի անգամ գնաս, բայց քո ներսը իրոք անկեղծ բացես, եւ Աստված քեզ այցելի, այդ փոփոխությունը որ գնաս, քո տնից կգնաս։ Մենք մի հատ պաստոր ունեինք, ինքը ժամանակին ֆիդային էր, դե թվերին շատ ահավոր, ասում է, ես գազազած եմ ասում, էլի։ Ասում է, ես որ մտնել, սա որ խմում էի, ասում է, որ մտնում էի տուն, իրանք դոնիկում էին։ Ասում է, եթե կինս մինչև այդ հասցներ տնից դուրս թռներ, ձեզ չուտի, եթե չէ, մի քանից ես։ Ու հետո ասում է, որ գնացի պաշտամունքի, ասում է, Աստված իմ սիրտը փոխեց։ Ասում է, հիմա եկա որ մտա ներս, ասում է, կինս չհասցրեց դուրս փախնել, մտածեց պետևից ես։ Ասում է, գնացի նստա դիվանում, ասում է, կինս ինձ անկյուն կանգնած, վախեցած ինձ ասում է, փոքր երեխան, 2 տարեկան տղա։ Ասում է, եկավ նայեց աչքերս, ասեց, պապա, դու փոխվել ես։ Ասում է, թռա նստավ ու մի հանդիպումը քո կյանքը կարող է փոխել։ Ինչպես որ մեր կյանքը փոխել։ Մենք տենց ասենց ինտելիգենտ, շատ ինչ չէ, շատ մարդ ենք, մինչև Քրիստոսին հանդիպել։ Քան ծածուկ բաներ են, որ արտաքնապես կարող չի երևացել, բայց ես շատ։ Հիմա որ Աստված ինձ դարձնում է, ես զղջացել եմ, դել եմ զինել, եւ իմ կյանքը փոխվել։ Եվ այն կյանքի հետ, որ ես հանդիպել եմ, ես կուզեմ, որ դուք էլ ձեր սիրտը տաք Քրիստոս, որտեղ մեր կյանքը փոխել է ինքը։ Դա համար Քրիստոսը գինը, որ խաչի վրա վճարեց իմ երկու, ինքը կարող է մեր կյանքը փոխել։ Ես երբ որ Մոսկվա եմ, Սոլոմն էի, ես հանդիպա մի երիտասարդի, ընկեր է, իրար շատ մոտ։ Ասեց, ես նարկոման եմ եղել, քանի տարի, եւ այնքան էր սրսկեր ձեռը, ես ուրիշ բան սենց ուռել էր, ասում էր, ես չէի կարողանում, երակ չէի մնաց, ես դեպի մոտ է երակից էր սրտ։ Ասում եմ, մի օր ես որոշեցի իմ կյանքին վերջ։ 20 գրամանոց աստղան, շպրիցը օդը քաշում ու ասում եմ, դե մի գրամ օդ է գնա, դա մահ է։ 20 գրամանոցով, ասում եմ, ես ներարգեցի, որ մեռնեմ եմ պրստեմ, որտեղ ասում ես չի կարողանում պրստել։ Ասում ես ուշաթափել, բան չեմ հիշում։ Նա հայտնվեցի հիվանդանոցում։ Մաստազի կենտանք։ Հետո իրան Աստծո խոսք են վկայել, նա սրտանց ընդունել էր, երբ որ ես իրեն զրուցել էի, մի հատ հետ չկա, որ ինքը այդ կյանքում է։ Աստված փոխել է նրան։ Համար մենք ամեն մեկս մեր կյանքը ունենք արվեստը, բայց ինքը կարող է մեզ փոխել։ Դա համար ժողովուրդ չէ, իմ խնդրում որ գալիս է, հա՞։ Մենք ոչ մեկս չենք, մեր հոգու աշխարհը ինքը փոխել։ Դա համար իմ խնդրում որ դուք էլ գալիս եք, մենք ուրախ ենք ձեր համար, որ աղոթք էլ անեք հիմա, դուք ամեն ինչ դու քեզ, թող ամեն բան, եւ խնդրը ասեք, Տեր Հիսուս, ես եկել եմ քո, ես քո կարիք ունեմ, արի իմ կյանքի մեջ, հայտնվի իմ կյանքի մեջ, ես սիրով քո հետ հանդիպեմ, Տեր, ես ուզում եմ, որ դու իմ կյանքը փոխես։ Եվ ինքը մեզ կփոխի ժողովուրդ։ Թող Աստված օրհնի ձեզի, մենք ուրախ ենք, որ եկել եք այստեղ, լսել եք Աստծո խոսքը եւ ընդունել եք Աստծո խոսքը։ Ես կուզեմ մենք ամեն մի հատ ձեր համար աղոթք անենք։